Շնորհակալություն հարգարժան խորհրդարան, մեր առաջարկությունը ընտրական օրենսգրքում շատ պարզ է, հանել տարածքային ցուցակները, այն է վերացնել ռեյտինգային ընտրակարգը։ Ես վստահ պնդում եմ, որ այս ընտրական օրենսգրքով գնալ հաջորդ ընտրություններին նշանակում է ունենալ հերթական այլասերված ընտրությունները։ Երբ որ մեր գործընկերները խոսում են քաղաքական կոնսենսուսի մասին, նշելով կոնսենսուսի կարևորությունը, ես կարող եմ նշել, որ այսօր մենք ունենք քաղաքական կոնսենսուս տարածքային ընտրակարգերը ռեյտինգային ցուցակները վերացնելու -1, այսինքն խորհրդանում ներկա բոլոր քաղաքական ուժերը, բացի հանրապետական կուսակցությունից, կողմեն տարածքային ցուցակները հանելուն, կողմեն անցնելու համամասնական ընտրակարգի։ Ավելին, մենք պատրաստ ենք բոլոր են քաղաքական ուժերի հետ, ովքեր կողմեն ռեյտինգային ընտրակարգը հանելուն, առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում քննարկել բոլոր այն տարբերակները, որոնք մեր հարգարժան գործընկերները դրել են քննարկման շրջանառության մեջ տարբեր իրենց հրապարակումներում, մասնավորապես Հայաստանը դիտարկել 1 միասնական ընտրական տարածք, մասնավորապես նվազեցնել ընտրական տարածքների թիվը ցանկացած ուրեմն քննարկման համար մենք բաց ենք, բայց նման ընտրական օրենսգրքով գնալ ընտրության նշանակում է հերթական անգամ նպաստել անօրինական ընտրության կայացմանը։ Ես կարծում եմ, որ այստեղ նստած որևէ մեկը չի կարող վիճարկել, որ ապրիլի 2-ին տեղի ունեցան ոչ թե գաղափարների եւ ծրագրերի միջև ընտրություն, այլ տեղի ունեցավ ընտրություն, որի անունը զուտ այսպես ցենզուրայից ելնելով ես պարզապես որևէ պիտակավորում չեմ տա։ Ես կրկնում եմ, եթե մենք խոսում ենք կոնսենսուսի մասին, եվ եթե հանրապետական կուսակցությունը հարգում է կոնսենսուսը, ապա այսօր մենք ունենք կոնսենսուս -1 առ այն, որ այս ընտրակարգը պիտի վերացվի, եւ կոչ եմ անում խորհրդարանին տալ հնարավորություն, որպիսի մենք քննարկենք փոփոխությունը, քննարկման ընթացքում պատրաստենք ընդունել, լսել եւ քննարկել ցանկացած ընդունելի ռացիոնալ առաջարկ։ Շնորհակալություն։ Ձայնը տրվում է գլխադասային պետական իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ազգային ժողովի նախագահի տեղակալ Արփինե Հովհաննիսյանին, ընտրեմ Տիկին Հովհաննիսյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում տեղի ունեցած քննարկման արդյունքում ըստ էության 2 հիմնական բովանդակային շեշտադրում է կատարվել։ Առաջինը, արդյոք այս ընտրական կարգը, ընտրական համակարգը իրականում ժողովրդավարական է թե ոչ, ռեյտինգային է թե ոչ, մեծամասնական է թե ոչ, եւ երկրորդ, ընթացակարգային առումով արդյոք նվազագույն պահանջները պահպանված են, նվազագույնը այն ընտրական օրենսգրքի, որը այսօր դրված է քննարկման սեղաններին։ Ուզում եմ մի բան ասել, որ այս ընտրակարգը լիովին համապատասխանում է ժողովրդավարական, ժողովրդավարության, այսպես ասենք, կանոններին, եթե կարելի այդպես արտահայտվել։ Նախ ուզում եմ ասել, որ 20-րդ դարի դեռևս սկզբին մոտավորապես 150 համամասնական ընտրական համակարգի տեսակեր հաշվվում, եւ բոլոր այն երկրներում, որտեղ ընդունված են համամասնական ընտրական համակարգերը, այսպիսի մոդելը միանգամայն ընտրված է, միանգամայն տարածված է, եւ նույն Դանիայում, Շվեդիայում եւ մյուս տեղերում, որտեղ գործում է համամասնական ընտրական կարգը, բաց ցուցակներով քվեարկությունը համարվում է ամենաժողովրդավարական մոդելներից մեկը։ Մի պարզ պատճառով, որովհետեւ ոչ թե կուսակցությունն է որոշում ինչպիսի անձանց ընդգրկի ցուցակում, եւ հետո էլ կուսակցությանը ըստ էության ներկայացվեն որոշակի պահանջներ, ինչպես անում են մեր գործընկերները, այլ ժողովուրդն է որոշում, որ տարածքից ով է իրեն ներկայացնելու։ Եվ ուզում եմ մի բան էլ ասել, աշխարհում այսօր նկատվում է տենդենց հոգուտ բաց ցուցակների, այսինքն ըստ էության ավելացնել բաց ցուցակներով պատգամավորների տեղերը, ի վնաս, եթե կարելի է կրկին այդպես արտահայտվել, ընդհանուր համամասնական ցուցակի։ Ինչ վերաբերում է կոնսենսուսին, հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել, որ կոնսենսուսը չի եղել ընտրական համակարգի շուրջ, եւ կոնսենսուսը ուզում եմ հստակ լինել, չի եղել ընտրական օրենսգրքի շուրջ։ Կոնսենսուսն ըստ էության իրենից ներկայացրել է հետեւյալ բովանդակությամբ գործընթաց, որի արդյունքում նույն քաղաքական ուժը, որը այսօր ներկայացրել է այս օրենսդրական նախաձեռնությունը, քվեարկել է կողմ։ Ներկայացվել են մի քանի պահանջներ, դրանցից մեկը
ընդունելի չի համարվել, օրինակ ընտրական կարգը, մյուսները համարվել են ընդունելի։ Չեմ կարծում, որ քաղաքական տեսանկյունից որևէ մեկը գովաբանական խոսքեր կշռայլեիք, եթե հանրապետական կուսակցությունը, օրինակ ես կամ իմ գործընկերներից այլ անձինք միանային եւ իրենց անձնական տեսակետն արտահայտելով առաջարկեին այսօր փոփոխել միանձնյա, օրինակ ստորագրված ցուցակների հրապարակման կամ տեսանկարահանման պահանջը։ Վստահաբար կներկայացնեիք պահանջներ, որ այդ երկու փոփոխությունները եղել են ընդդիմության եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ ընդհանուր լայնամասշտաբ կոնսենսուսի արդյունքում։ Կոնսենսուս բառը գործածվել է հանձնաժողովում բացառապես այս համատեքստում։ Հետևաբար կարծում եմ, նվազագույնը մենք եւ մեր հասարակությունն արժանի է, որ ընտրական օրենսգրքի այն ձևաչափը, որը տեղի ունեցավ 2017-ին եւ քննարկումների այդ մոդելը, կիրառվի գոնե այս փոփոխությունների ուրեմն քննարկման համար եւս։ Հետևաբար կոչ եմ անում հարգելի գործընկերներ բացասական եզրակացությունը հարգել եւ քվեարկել դեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ առաջարկում եմ քվեարկության դնել քննարկված նախագիծը։ Հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Նաիրա Զորաբյանի, Միքայել Մելքումյանի և Վահե Ինֆիաջանի կոմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը 6-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը Վարման Կարգով Հայ Հեղափոխական Դաշնակցության խմբակցության հարգելի ղեկավար պարոն Արմեն Ռուստամյան համեցեք։ Հարգելի գործընկերներ, սա այն կարևորագույն հարցերից մեկն է, որը փորձը ցույց է տալիս կարող է հաջողել, եթե համաձայնեցված է բերում ազգային ժողով։ Մենք այս պահին չունենք այդ համաձայնությունը եւ վստահ ենք, որ չի անցնելու, բայց մեր տեսակետը մնում է հստակ։ Մենք չենք ասում, որ սա պետք է հարցը համարվի փակված։ Մենք պետք է շարունակենք գործընթացը հասնելու համաձայնության, որտեղ ի տարբերություն ներկայացված տեսակետի մենք համարում ենք այս ընտրակարգը, որը գործում է, հակաժողովրդավարական է, որտեղ չի կարող մեկը ստանալ մանդատ ավելի քիչ ձայն ստանալով, քան մյուսը, որ մանդատ չի ստացել ավելի շատ ձայն ունենալով։ Սա պետք է փոխվի։ Ռեյտինգավորումը ըստ էության կատարվում է տարածք։ Շնորհակալություն, պարոն Ռուստամյան, իմ հարգելի գործընկերներին կխնդրեի ռեգլամենտը պահպանել եւ այժմ մի րոպե Վարման Կարգով, գիտեմ Վարման Կարգով երկխմբակության հարգելի ներկայացուցիչ պարոն Արտակ Զենալյան համեցեք։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովը կարող է որոշում կայացնել, քննարկում սկսել այս հարցերի վերաբերյալ։ Սա նոր կանոնակարգով նախատեսված հնարավորություն է։ Քանի անգամ քաղաքական փոքրամասնությունը նմանատիպ հարց բերել է, այն որևէ անգամ չի իրացվել։ Հետևաբար այդ իրավունքը, որ արձանագրված է ազգային ժողովի կանոնակարգում, տեսական բնույթ է կրում եւ ոչ իրական։ Մերժում եք դուք վարույթ ընդունել մի հարց, որովհետեւ դա մերժվելու է ընդհանրապես։ Հետևաբար ես առաջարկում եմ դարձնել քննարկման առարկա անկախ նրանից, թե ինչով կավարտվի այն, որպեսզի ժողովրդավարություն տեղի ունենա։ Մենք կողմ ենք քվեարկելու սրան։ Շնորհակալություն, ձեր դիրքորոշումը պարզ է, հարգելի պարոն Զենալյան, Վարման Կարգով հանրապետ Գևորգ Պետրոսյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի խորհրդարան, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 89-րդ հոդվածը խոսում է բացառապես համամասնական ընտրակարգի մասին։ Հիմա իհարկե կարող են լինել կարծիք, թե դա էլ է համամասնական, բայց մենք բոլորս էլ քաշ գիտակցում ենք, որ դա մեծամասնական ընտրակարգի կերպարանափոխված տեսակն է։ Նրա համար ես էլ եմ միանում իմ գործընկերների կարծիքին, որ պետքա կողմ քավիարկել այս նախաձեռնության ուղղությամբ։ Բարձր է, որ դուք պետքա միանաք, որովհետև Ծառուկյան Նաշինքի հարգելի գործընկերները ներկայացել են այսօր իսկական նախաձեռնությունը, եւ մենք այլ բան չենք սպասում։ Հարգելի պարոն Բաղդասար, խնդրեմ ներկայացեք հանրապետական խմբակցության տեսակետը։ Հարգելի գործընկերներ, մենք մինչև 22 թվականն ունենք բավականին ժամանակ, բնականաբար մենք պետք է անդրադառնանք ընտրական օրենսգրքին, եւ այդ ժամանակ մեր գործընկերները կարող են իրենց վտանգությունները բարձրացնել։ Այժմ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Հանրապետական խմբակցին նպատակահարմար չի գտնում այս հարցի քննարկումը, եւ մենք դեմ ենք քվեարկելու։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, քվեարկություն։ Ընդհատեք քվեարկությունը Վահե Ֆիաջանը, Վարման Կարգով։ Համեցեք, պարոն Ֆիաջան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ամենատարբեր կարծիքներն ու մեկնաբանությունները հնչեցին։ Ընդհանրապես պարզ ձևակերպում կա հնարավորություն ընձեռնեք, որպեսզի Ծառուկյան խմբակցության պատգամավորների կողմից հեղինակած
Օրենսդրական նախաձեռնությունը հնարավորություն ունենա ավելի լայն շրջանակներում քննարկվի։ Իսկ ձեր առաջարկությունների հետ կապված դուք կարող եք առաջինից երկրորդ ընթերցումը կա ժամանակահատվածում ներկայացնել ձեր մոտեցումները։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, բոլոր խմբակցությունները արդեն վարման կարգով իրենց կարծիքը արտահայտել են, ուստի հարցը դրվում է քվեարկության։ Քվեարկություն։ Գոմ 39, դեմ 56, ձերը պա չունենք, որոշումը չի ընդունվել։